جامعة نازية 2003 فوق قالوا بطانسي وفسينا قاز رزوري ستبي قازني جوبي نيستين كنيشان تجوبي نيستين ساكن بياتانسي همار جامعة اللي جيتو سنة قاصة بولي شوية تهاشتر عمد الدائمار عمدين جامعي صادقات باتسوية نفسان تنام بانوي عمدين دينار ومخيه جامعة եւ այլն։ Խնդրում եմ նախ մեզ հետ թողեք ժամանակ հարցեր ուղղելու։
Երկրորդն էլ միայն հարցեր են չեն հիմա, եւ հնարավորինս նախապանային է ձեր գնահատականները թողեն ձեր պատասխանի ժամանակ։ Ուղղակի հարցը ո՞րն է։ Հարցը դեպի Դատարանի կոմիսիայացման որոշման մեջ որտեղ է գրված, որ օրինակ 30 րոպե կամ 20 րոպե կամ 45 րոպե կարելի է ապահովել տարիքի ներկայացման առնելով նիստին եւ ուղեցումը իրականացնել այդ ժամանակավորը։ Եթե կանման դրույթ կան նման արձանագրում որոշման մեջ ունենք, ուղղակի կարող ենք ցույց տալ, ես էլ դեպքում։